Կարոն Բաբայան, պատերազմից հետո տարբեր մեկնաբանություններ են հնչում պարտության հետ կապված, ըստեյության ձեր կարծիքով ո՞րն էր պատճառը, որ հայկական կողմը պատերազմում պարտվեց եւ ինչպես այսօր են նշում կապիտուլացիոն ակտի ստորագրում ունեցավ։ Դուք համաձայն եք այդ գնահատական։ Խնդիրը նա, որ մի երկու բառով չես կարող ասես ինչ պատճառով են պարտվել։ Ես ինչքան հնարավոր է կարճ ներկայացրել եմ պատճառները, ինչ ա եղել, եւ ավելի մանրամասը մոտ ժամանակներից, եթե ձեզ հետաքրքրում ա, եթե հասարակությանը հետաքրքրում ա, բայց ես ինչքան նայում եմ, չի հետաքրքրում ճշմարտությունը։ Բոլորին է հետաքրքրում։ Չի ճշմարտությունը չի հետաքրքրում, ձեզ սինցացիան ա հետաքրքրում, հասկանում եք։ Ճշմարտությունը նայա, որ մարդուն մոբ են հավաքում, տանում են առաջիկից, այդ մարդը պետք է ամեն տարի մոբը հավաքում, պիտի տանեին այդ որ հրամանատարի մոտ ալինելու ինքը, ոնց ալինելու եւ այլն եւ այլն։ Սա մեկ, երկրորդը պետք է այդ զինվորը մի հատ լա հարց տակ, միջև քրական գործառույթը, որ ինքը փախել է, չէ՞, ինքը իր ծառայության ժամանակ քանի անգամ ա եղել քրակային, քանի անգամ անդրադարձ քրակել։ Ես չասեցի, դա դուք եք ասում։ Այսինքն այս ամբողջը ճշտելով մենք կհասկանանք ինչ պրոբլեմ ենք ունեցել մեկ։ Ես դրան դեմ եմ եղել դեռ 15 օր առաջ, միջև այդ պատերազմը ներկայացրել եմ, որ մոբը պետքա առանձին միավոր դառնա, ոչ թե համալրի։ Եկանք համոզվեցինք, որ համալրելը դա սխալ էր, որովհետև համալրման ժամանակ տվյալ սպանները զորամասի պատրաստ չեն այդքան կոնզիդենտ ընդունելու եւ կառավարելու։ Եվ դա վերել է Էդվանից, ամ մեկ, երկրորդը, հակառակորդը, երբ որ հարցնում եք, ասում են, չէ՞, որ թուրք չենք տեսել։ Ասենք Հրետանին հերրից աշխատել է անոթ շաշուր սարքերը, որի մասին ես դեռ 13 թվից ասում եմ, հա՞, որ էս ա լինելու մեր վիճակը, եթե ես այն շարունակեք։ Ասիկ չէ, մենք դուխով ենք, օդում հրթիր ենք բռնում։ Լավ, լավ, բռնեք, տեսնենք։ Պարոն Բաբայան, տեսեք, դուք էլ եք ասում, որ բայց չեք ուզում, սա մեկ, երկրորդ, այդ բոլորը գեներալները հարցազրույցներ են տալիս, բացատրություն են տալիս, բայց ձեր մոտ հարց չի առաջանում, ասենք, լավ, ով պիտի ղեկավարեն բանակը, այդ գեներալները, չէ, իրանք են, չէ, վերջի 20 տարի, 20 քանի տարի ղեկավարում, այդ մարդկանց հետախուզության պետեր, հա, կոնտրռազվետկա, զեկուցներ են ներկայացրել, հակառակորդը ինչով ազինում, ինչ զորամասեր ունի, ինչ է ավելացրել, դրա դեմ, երբ որ զեկուցագիրը ներկայացնում է ձեր ենթական հետախուզության պետը կամ կոնտրռազվետկի պետը, դուք որոշումներ կայացրել եք, գլխավոր շտաբ, նախարար, ինչ որոշումներ եք կայացրել, խնդրեմ, բերեք տեսնենք, սա մեկ։ Եվ որ շտաբի պետը ասում է 3 օր մնա, 3 օրից հետո ես հասկացա մենք պատրաստ չենք, ես առաջարկում եմ գրավոր ներկայացնի, ինչն է իրան բերել նրան, որ 3-րդ օրը հասկացելա, որ բանակը պատրաստ չի, այսինքն այս փաստաթղթերը, երբ որ իրար կողքես հավաքում, ինչ որոշումներ են կայացրել, ինչ են արել, բան բարձադառնում մեղավորների ցանկը, դա մեկը չի, երկուս չի, 10 չի, դա լուրջ ցանկ է։ Իրանք դրա համար, իրանք հիմի դրա համար բարձրաձայն գոռում են, կոչում են, բռնեք գողին, բռնեք ավազակին, բռնեք, որ իրանք փրկվեն։ Ես էլ ասում եմ, չէ, մենք մեր իմ կողմից, իմ պաշտպանի միջոցով անվտանգությունը, որը քննում է բոլոր փաստաթղթերը, բոլոր հնարավոր կետերը, մենք ներկայացնում ենք, որ քննությունը ճիշտ ընթանա եւ այդ մարդիկ պատասխան տան։ Կամ մարդը հայտարարում է, ասում է, ինչ որ օպերացիա արել, պարոն Բաբայանը պրավալա։ Լելետեփի բարձունքի դրամա։ Ես այդ Լելետեփի այդ ոչրցելի գտնվում է, այդ էլի գտնվում է այդ վարորդում, ընթացքում քննել եւ այդ արտահայտող լինել գրավիրեն, երևի պատասխան։ Բայց եք ներկայացրել, ճիշտ հասկացա։ Այո, այո, ես չեմ թողի մեկը, այլևս էլ չեմ թողելու, մեկը արտահայտվի եւ չներկայացնի։ Բայց որևէ օպերացիա դուք ինքներդ նախաձեռնել եք, թեկուզ ոչ լինել։ Ես վերջի ամսի նախաձեռնել եմ Շուշի օպերացիայի, ասենք, ճանաչի բան, սխնաղ գյուղի, որ կտրենք Շուշի չկարողանան անցնել, որը որ գիշերվա 2-ին տվյալ զորամասերը հրաժարվել են մասնակցելու ինչ-ինչ պատճառներով, դա էլ է ներկայացրած, վիդեոն էլ է ներկայացրած, ասենք տեսաժապավենը
ինչ խորհրդակցություն են կասկածրել, ովքեր են մասնակցել ամբողջը կա եւ ով է հրաժարվել պատճառը։ Ասենք մենք երբ որ բոլորը դες հարցեք, չէ՞ տալիս, մենք շուշին ո՞նց հանձնեցինք։ Բա ո՞նց այդ ստացվեց։ Այ երբ որ դուք բոլորը անկեղծանաք ու խոստովանեք, դուք 92 թվականին ո՞նց եք ազատագրել շուշին։ Հենց որ ճիշտ է պատմեք, մի անգամ նույն ձևը էլ հակառակորդը հետ վերցրելա։ Ինչ եք ակնարկում։ Քանի որ դուք ճիշտ չեք ասում, ասենք ասում եք, այ շուշի հերոսներին դատում են, շուշի մարդիկ ոնց կապ էլ չունեն այդ շուշվա հետ։ Հա՞։ Ո՞նց ենք վերցրել, ո՞նց ենք գործել, պարոն Բաբայան, ինչ է։ Այ այդ նույն չանախչի սխնաղ գյուղում մենք դրել ենք բազա, զորքերը, մեհեր։ Դերից բարձրացել են քիչ սարը, որը գախում է դեպի Լիսագոր ու ճանապարհը փակում։ Իրանք մի քիչ ցածրով նույն գյուղերը վերցրել են, բազա են դրել, մտել են Զարուսլուով, Լիսագորից մի 5 կիլոմետր ցածր։ Փակել ճանապարհը, դուրս եկել որտեղով իրանք շուշին փախել է ժամանակին, գոչում է, դզել տվել եմ, եթե չեմ սխալում, գիրքը ձեր մոտ կա։ Չէ, կգա կտա։ Այնա քարտեզով նկարած այդ Ջաբրայելի տարածքը ո՞նց են ազատագրել։ Ուրեմն տար արտար գրած։ Ուրիշ ոչ մի բան պետք չէ, նույն ձև պետք էր քայլեր։ Չէ քարել։ 44 օրում մի հատ օպերացիա չեք մշակել, որ հակադրեք հակառակորդին, թելադրեք ձեր կամքը։ Պարոն Բաբայան, որ այդ խնդիրները բարձրաձայնում էիք, որ օպերացիաների առաջարկություններ էիք անում, ինչ էին արձագանքում, այսինքն ով էր անում։ Որևիցե հարց չեղել, որ ասեն, որ համաձայն չենք, բայց հետը մեկտեղ չեն կատարում։ Ես դա համար ասում եմ։ Ո՞վ էր անուններ կտակ ու ինչու իրենք պատասխանատու։ Անունները բանակը դա կոլխոզի ժողովչի, դա լինում է հրամանատար, երբ որ ասում եք, այս հրամանատարին ինչ որ մեկը եկավ, կարգա դրեց, ինձ արեց, բան դες բան չի եղել, սուտ է։ Դա բոլորը ստում են։ Ջալալ Հարությունյանը ինքնա արգելել բոլորին այն բանը մտնելու, շտաբ մտնելու։ Անուն բունկեր դիր, ինչ ուզում ես դիր, ինքնա արգելել, ինքնա ճիշտ ամա, ինքնա հրամանատարը, ինքնա որոշողը։ Հիմի եթե այդ մարդիկ չեն ուզում, ես էլ առաջարկում եմ Ջալալ Հարությունյանին հրավիրել հարցակնության, հարցեր տա։ Այդ օպերացիայի, որի մասին ես հեռուստատեսությունով ասել եմ, իր հետ խոսած իր կարծիքը համաձայնվել է, բայց չեն կարող կազմակերպել։ Մարդկային ռեսուրսներ պատճառ դնում, տարբեր պատճառներ։ Դա արդեն իրանց խնդիրն է, ո՞նց են ձևակերպել դա, ինչի համար է տենց։ Սա մեկ, երկրորդը, այն բոլոր խոսակցությունները, որ այս մեկին չոն թողել մասնակցի, մյուսին չեն թողել մասնակցի, եթե այդ հերոսները մասնակցեին, մենք հաղթանակ կունենայինք, բան, ժողովուրդ, բոլորն էլ իշխոչապ մասնակցել են, մի մասը նախագահի միջոցով Ղարաբաղի, մյուս մասը Ջալալի միջոցով, բայց բոլորը մասնակից են եղել ինչ որ չափի։ Այս առաջին, երկրորդ, այդ բունկերի պատմությունը ինձ ի պաշտոնյա չէին կարող արգելեին։ Այդ հիմի այդ հին դեր 20 նեղված են, որ ես կարում եի մտնել, իրանք չէին մտնում։ Ոչ թե որ ես լավ տայից ի պաշտոնյան դեր էի, որտեղ չեն կարող ինձ արգել։ Իրանք պաշտոն չէին ունենում։ Այդ ժամանակ իրանց գլխավոր հրամանատարը Ղարաբաղի արգելել է այդ մարդիկ գա։ Մարդը ասում է, ես 3 օր գնացի, 4-րդ օրը չթողեց։ Մենք հարց չտակում, այդ ով չթողեց։ Մեն Հայաստանից հրաման եկա, որ չթողեց։ Հայաստանը ոչ մի հրաման դեռ չի տվել։ Շտաբը ղեկավարում էր Ջալալ Հարությունյան, այնց հետո Միշկը եկավ նաև ղեկավարում։ Ոչ մեկ այնտեղ, ոչ մի հարց չի կարա լուծել առանց այդ անձերի։